մենք դេះ այդ արդեն քննարկել ենք տարբեր ատոմների էլեկտրոնային բանաձևեր եւ մեզ մնացել է տեսնել թե ինչ տարբերություններ կան այս մետաղների դ մետաղների այլ կերպ ասած եւ մնացած ատոմների էլեկտրոնային բանաձևերի կազմման եւ ոթարապես այդ էլեկտրոնների աշխատության տրամաբանությունների վերաբերյալ եկեք ցկսենք ուղակի վերհիշելուց կալիումի եւ կալցիումի էլեկտրոնային բանաձևերը որտեղից արդեն շարունակենք եւ կտեսնենք թե ինչ տարբերություններ կան նաեւ դե մետաղների եւ դրանց միջեւ։ Սկսենք կալիումից։ Կալիումը արգոնի հաջորդ տառն է, իսկ ընդ որան նախորդող իներտ գազը արգոնն է, եւ մենք բնականաբար որպես ե, շատ ժամանակ չկործնենք, օգտագործենք արգոնը որպես հինգ, ահա, արգոնը կօգտագործենք որպես հինգ կալիումի էլեկտրոնային բանաձևը գրելու համար եւ գրենք այսպես։ Արգոն ահա Եկ բնականաբար արգոնին կավելացնենք մեկ էլեկտրոն, քանի որ հաջորդ տարնե կալիումը ունի մեկ պրոտոն ավելի շատ, բնականաբար կունենա նաև մեկ էլեկտրոն ավելի շատ։ Հիշում ենք, որ էներգետիկ արումով շատ ավելի շահավետ է, ահա, այստեղ գրենք, որ սա էներգիայի աճի ուղությունն է։ Էներգետիկ արումով շատ ավելի շահավետ է կալիումի համար էլեկտրոնը հաջորդ էլեկտրոնա տեղակայել 4 S օրբիտալում քան 3d օրբիտալում, քանի որ 4s օրբիտալը կալիումի համար շատ ավելի շահավետ է էներգիապես։ Ահա, ստացվում է, որ կալիումը, եկեք այս գույնով նշենք կալիումը, կտեղակայի իր հաջորդ էլեկտրոնը, ահա, այ այստեղ։ Իսկ ի՞նչ կանի կալցիումը։ Կալցիումը, որը 1 էլեկտրոն ավել ունի քան կալիումը, ահա, կտեղակայի իր էլեկտրոնը բնականաբար սրան կողքին քանի որ 4s-ը շարունակում է մնալ էներգիապես ավելի շահավետ։ Ահա։ Հիմա եկեք ուղակի գրենք դրանց էլեկտրոնային բանաձևերը, այստեղ կլինի 4s1 արգոնից հետո, կալցիումի դեպքում կլինի արգոն, բնականաբար 45 կգրենք այստեղ։ Արգոն և կավելացնենք 4s2 արդեն, քանի որ 2 էլեկտրոններ ունենք 4s-ով։ Բնականաբար եթե փորձենք վերածել կալիումը կամ կալցիումի իոնների, էլեկտրոնները, որոնք դրանք ամենաառաջինն է կկործնեն, կլինեն valentային, այլ կան ամենահերոուն գտնվող միջուկից էլեկտրոնները, որը 4s-ում են տեղակայված։ Եվ բնականաբար եթե մենք խոսենք այս երկու էլեկտրոնների միաժամանակյա կորստի մասին, կալցիումի դեպքում մենք ունենանք երկու պրոտոն ավելի կան էլեկտրոն։ Ճիշտ է, երկու էլեկտրոն կորցնենք, երբ դրանք հավասարեն պրոտոններն ու էլեկտրոնները, կստացվի, որ երկու պրոտոն ավել ունենք, կան էլեկտրոններ։ Եվ կալցիումը կվերածվի կալցիում 2+ իոնի։ Եթե իհարկե մենք այս երկու էլեկտրոնները հերացնենք դրա ատոմից, ահա։ Հիմա եկեք քննարկենք սկանդիումը։ Ահա, վերցնենք սկանդիումը, ներկենք կանաչ գույնով։ Եկեք կանաչ գույնով դեպորտենք սկանդիումի համար։ Կրկին կօգտագործենք արգոնը որպես հինգ, որպեսի շատ ժամանակ չկործնենք։ ահգոնը, Ահա։ Արգոնը որպես հինգ կօգտագործենք։ Ահա։ Եվ պետք է դրան ավելացնենք 3 էլեկտրոններ։ Սակայն այստեղ տեսնում եք, որ ես հակառակ հերթականությամբ գրել 3d եւ 4s օրբիտալները։ Ինչու՞ Այն որ սկանդիումի համար པարզվում է, որ 3d օрбиտալները էներգիապես ավելի շահավետ են, քան 4s օрбиտալները։ Եվ տրամաբանորեն, էլեկտրոնները, որոնք ունի սկանդիումը, որոնք արգոնից հետո են գալիս, այսպես ասած, 3 հավելյալ էլեկտրոնները պետք է որ տեղակայվեն հենց 3d օрбиտալներում, ճիշտ է։ Քանի որ Հունդի կանոնի համաձայն, եթե մենք չենք զույքում այս էլեկտրոնները նրանք պետք է առանձին-առանձին տարբեր d օрбиտալներում տեղակայվեն։ Հենց այսպես, քանի որ d օрбиտալները ունեն էներգիապես ավելի շահավետ են։ Սակայն, սա այսպես չէ։ Պարզվում է, որ այս երեք էլեկտրոններից երկուսը տեղակայվում են 4s օрбиտալում։ Դե ինչու մենք այս տեսանյութում չենք քննարկի, քանի որ դա ճափազանց բարդ քիմիա է եւ մեր դասընթացում նախատեսված չէ այդպեսի խորությամբ ուսումնասիրել էլեկտրոնային բանաձևերը եւ էլեկտրոնների տեղակայման դրամբանությունները սակայն մենք պարզապես կարող ենք իմանալ որ ça այսպես է իրականում հենց այսպես չի լինում իրականում 4s էլեկտրոնները առաջինն են տեղակայվում այստեղ հետո 3d-ները բայց եկեք յոք չխորանանք այս ամենի մեջ եւ ուղղակի հիշենք որ ça այսպես է Եվ եկեք նաև հիշենք, որ այս սկանդիումը կորցնում է որևէ էլեկտրոն եւ դառնում իոն, ապա այդ էլեկտրոնը նա կորցնում է 4s օрбиտալից։ Ահա այս էլեկտրոնը կորցնի սկանդիումը։ Եկեք նախ առաջին հերթին գրենք սկանդիումի էլեկտրոնային բանաձևը։ Պետք է որ գրենք այսպես, ճիշտ է, արգոն, հետո 4s 2 եւ 3d 1։ Սակայն սա ինչպես եւ արդեն ասացի, կարող է մի փոքր սխալ ընկալվել։ Ինչու՞։ Սա կնշանակեր, որ վերջին էլեկտրոնը լրացնում է 3d օрбиտալ։ Սակայն դա իրականում այդպես չէ։ Եվ սա մենք կարող ենք անգամ հակառակ ձեւով էլ գրել։ Ուղի գրենք արգոն, գրքին, ահա։ Արգոն, ահա, եւ հակառակը գրենք 3d 1 4s 2։ Եվ ահա այս գրելաձևն արդեն կբացատրեր թե ինչու է արգոնը, կներեք, թե ինչու է սկանդիումը կործնում իր առաջին էլեկտրոնը իոն դառնալուց, հենց 4s-ի համապատասխանավոր վերջին էլեկտրոնը հենց դա է լրացել։ Բայց հա այսպես էլ չէ, որ process-ը շատ ավելի բարդ է, և մենք կրկին եմ ասում, չենք խորնա դրա մեջ։ Բայց եթե մենք փորձենք սկանդիումը բնութագրել, սկանդիում +1-ը բնութագրել, ապա կգտնենք արգոն։ Ահա։ Եվ քանի որ կորում է ահա այս էլեկտրոնը, ու գրենք 3d 1 4s 1։ Կամ հակառակ։ Ահա։ Եկեք փորձենք նաև տիտանը ուսումնասիրենք, ահա տիտանը ու փոքր ուսումնասիրենք ինչպես կգրենք այն։ Արգոն, ճիշտ է։ Արգոն։ Կոկտագործենք սկանդիումը մեզ ամargoպես հիմք եւ կավելացնենք եւս մեկ էլեկտրոն։ Բնականաբար 4s-ում ալիվս տեղ չկա, հաջորդ էլեկտրոնը կավելացնենք, ահա, այստեղ։ Ճիշտ է։ Հա այստեղի ջնջենք, քանի որ սկանդիումի դիտ վերաբերում եւ կգրենք 4s 2 3d 2 կամ հակառակ, ինչպես արդեն ասացի։ Միգուկ բոլոր այս d մետաղները փորձենք ուսումնասիրել նաեւ, ահա, այսպես անենք։ Ահա եւ փորձենք ուս문ասրել բոլոր այս դե մեթաղները հերթականությամբ։ Տեսնում ենք այստեղ բոլորի էլեկտրոնային բանաձևերը արդեն գրված են։ Տիտանը 1 էլեկտրոն ավելացնում է, ահա տիտանը ավելացնում է 1 էլեկտրոն սկանդիումին, ահա այս էլեկտրոնն է այդ էլեկտրոնը, ամենից դրա բնական շարունակվում է հստուն դի կանոնի մեկական էլեկտրոն ամեն օрбиտալում պետք է տեղակայենք։ Վանադիումի դեպքում, անցնենք վանադիումը այ այս գույնով։ Վանադիումի դեպքում եւս մեկ էլեկտրոն է ավելացել տիտանի էլեկտրոնին, սա տիտանի էլեկտրոններ։ Ահա, տիտանի դեպքում ավելացած էլեկտրոնը, այսպես ասենք։ Եվ բնականաբար մենք սփոսենք, որ քրոմի հաջորդ էլեկտրոնը ուղակի տեղակայվեր այստեղ։ Անցնենք կարմիր գույնը քրոմի համար, եւ մենք իրոք պետք է որ սփոսենք, որ քրոմի էլեկտրոնը ուղակի, ահա, այստեղ է լինելու նույն է^* եւ այսքանով վերջանալու է ամեն ինչ սակայն դա այդպես չէ այս դեպքում բնականաբար ահա այս դեպքում քրոմի էլեկտրոնային բանաձևը կլիներ կլ 4s2 3d4 ճիշտ է, քանի որ 4 էլեկտրոններ կլինեին կլ d ենթամակարդակում սակայն քրոմի դեպքում нихեկ էսպես ասենք, պրոցեսը այսքան པարզ չէ բնականաբար, բայց մենք կարող ենք այսպես դրան բանել որ ահա այս էլեկտրոնը 4s-ից նույնպես տեղափոխվում է այս տեղ։ Ձեզու կարող է հարց առաջանալ թե ինչու է սա լինում ընդհանրապես։ Ամ շատ պարզ ոչ այնքան ճշգրիտ, բայց հասկանալու համար շատ ավելի պարզ բացատրություն է, որ ա, այս վիճակը, երբ ամբողջ d ենթամակարդակը լրացված է մեկական էլեկտրոներով, ոգնում է քրոմին ավելացնել էլեկտրոնային կայունությունը սա բարձրացություն է այնքան էլ չի անպատասխանում իրականությանը, իր, իրականացությունը շատ ավելի vært է, սակայն ուղղակի պատկերացնելու եմ արդյոք ինչու համար է կրոմը այսպես անում, դրթապաճառը ո՞րն է։ կարող եք այդպես էլ հասկանալ, որ սա ավելացնում է կայունություն։ Ահա։ Եվ եկեք այս ամենը ջնջենք այստեղից, որպեսզի մեզ չխանգարի։ Ահա, այսպես ջնջենք և տեսնում ենք, որ կրոմի դեպքում ահա այստեղից մեկ էլեկտրոն տեղափոխում է դեպի d և մեկ էլեկտրոնը պետք է ավելանա վանադիումին ստանում ենք մեր ահա 4s1 3d5 էլեկտրոնային վանադևը արգոնից հետո բնականաբար հաջորդը մանգանն է մանգանի դեպքում հաջորդ էլեկտրոնը արդեն ավելանում է 4s օрбиտալին ահա այստեղ եթե սա մանգանը նշենք որ այսպես է այստեղ է ավելանում ին հաջորդ էլեկտրոնը եւ վերականգնվում է կարծես թե տրանսպարանտությունը, որը գործում է մինչեւ քրոմը, ճիշտ է։ Ահա, տեսնում եք, 5 էլեկտրոններ այստեղ եւ եւս 2-ը 4s-ում։ Ա երկաթի դեպքում, որը հաջորդն է, ահա, եւս մեկ էլեկտրոնն է ավելանում արդեն ազատ տեղերում, քանի որ մնացել են ազատ միայն d-օрбиտալներ, եւ ազատ ասելով նկատի ունենք, որ դրանք մեկական էլեկտրոնների տեղ դեռ ունեն։ Ահա, այստեղ կտեղակայվի մեր հաջորդ էլեկտրոնը կոբալտի դեպքում կտեղակայվի մեր էլեկտրոնը։ Այդքանաչով նշեն կոբալտը հաջորդ էլեկտրոնը, ահա այստեղ։ Նիկելի դեպքում մեր հաջորդ էլեկտրոնը կտեղակայվի, ահա այստեղ։ Եվ տեսնում ենք, որ պղնձի դեպքում կարծես թե քրոմի դրամաբանությունը կկրկնվում է։ Մեկ էլեկտրոն եթե վերցնենք օրինակ կուպրոմի համար, ահա այս գույնը, պղնձի համար այս գույնը վերցնենք։ Մեկ էլեկտրոն ավելանում է այստեղ, և մեկ էլեկտրոնն էլ ահա այստեղից թերապոխվում է ահա այստեղ քրկին բավականին պարզ բացատրելու համար կարող ենք ասել որ ահա այս ամբողջովին լրացված d ենթամակարդակը ավելացնում է կայունություն պղնձի ատոմին ինչի պատճառով էլ այս էլեկտրոնը այստեղից գնում է այստեղ ցինկի դեպքում նորից մեր հիմնական տրամաբանությունն է վերականգնել սպիտակ գույնը վերցնենք ցինկի համար ահա տեսնում եք որ մեր հաջորդ էլեկտրոնը տեղակայվում է ահա այս կարտեսթե դ ընդհանրապակարտակ ուևորված էլեկտրոնի փոխարեն։ Եթե ասեմ, որ ամբողջովին լրացված արդեն դ և ս օрбиտալներ ունենք։ Верч այսքանը դ մեթաղների մասին։